Ես արդեն խոսել եմ սոցապնախարարի հետ, խնդրել եմ իրեն, որպեսի ինքը վերջնական ճշգրտումներ անի և փոխանցի մեզ ցուցակը այն մեր տղեկի, Երևանաբնակ, ովքեր պատերազմական այս գործողությունների հետևանքով հաշմանդամություն են ստացել, տեղափոխման, տեղաշարժման խնդիրներ ունեն և մենք հասցեներով, հասցե առ հասցե, այդ մեր խնայած գումարներով, մեր Երևանի քաղաքապետարանի աշխատակիցների խնայած գումարներով, մենք կտեղադրենք բոլոր շենքերում, եթե բազմահարկ են վերելակներ, որոնք թույլ կտան սալյակներով տեղաշարժվելու, մենք կկահավորենք մուտքերը, մի խոսքով կանենք ամեն ինչ, որպեսզի իրենց այդ խնդիրը, այսինքն իրենք կարողանան ազատ տեղաշարժվեն իրենց տանից դեպի մոտակա, ենթադրենք ավտոբուսի, հա, կայարան, կամ որտեղ, որ իրենց այդ պահին պետք լինի։ Այսինքն լուծելու ենք խնդիրները կետային, լուծելու ենք խնդիրները ամբողջովին, բնականաբար մեր եղած հնարավորությունների սահմաններում։ Շատ կոնկրետ ծրագրի վրա է ծախսվելու այն գումարները, որոնք խնայվել են պարգևաճարների մասով։